Սեպտեմբերի 14-ին դեպքը տեղի է ունեցել, մինչև 18-ը։ Չի խոսում սրա մասին կադաստրի կոմիտեի նախագահը։ Եվ սա այն դեպքում, երբ ամսի 15-ին ես տեսանյութը այսպես շատ մեծ ջանքերով հասնում եմ հիվանդանոց, ճիշտն ասած հասցեն էի գտել տան։ Ես արդեն զանգել եմ, այդ կնոջն եմ գտել, ես քշում եմ դեպի իրանց տուն, ու ինքը ինձ ասում է, գիտեք, մեզ տանում են հիվանդանոց, ասում եմ, ոնց, բա դուք ասում եք, որ մենք տնից դուրս չենք գալու, ասում է, վիճակը ծանրացավ։ Այսինքն այդ 40 րոպեն մինչև ես փորձում եմ իրանց տուն մտնել արդեն, իրանք գնացին հիվանդանոց, հետևից վազում եմ Էրեբունի հիվանդանոց։ Էրեբունի հիվանդանոցում սենց ինչ որ երկար մազերով, տենց ոսկեղենով տղերք եմ տեսնում, դե մտածում եմ, քանի որ Շենգավիթի է ծեծվողը։ Այս տղերք Լավ աղբերներն են։ Շենգավիթից, հա, ասացի, երևի Շենգավիթի պրիչոսկիկով տղերքն են։ Հա, Շենգավիթի Սենց պրիչոսկա։ խոշոր փարթամ տղերք են։ Մոտեցա իրանց ներկայությամբ, սենց ոտքին ծեծեցի, սենց կնոջ, ասեցի, ես արդեն էստեղ եմ, ընդ որում ինքը ինձ չէր ճանաչում, անունս էլ չգիտեր, ասեցի, ես էստեղ եմ եւ կփորձեմ վերահսկել։